Արման Ղազարյան։ Տիկին Վարդապետյան, 11.02.2022 թվականին այժմ նախկին պատգամավոր Սուրեն Մանուկյանը ձերբակալվել և կալանավորվել է առևանգելու անմիջական ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով։ 14.08.22 թվականին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը արձանագրել է, որ վարույթ իրականացնող մարմնի կողմից ներկայացված ապացույցներով հիմնավորում է Սուրեն Մանուկյանի ձերբակալման իրավաչափ լինելու հանգամանքը։ Դրանից երկու շաբաթ հետո Սուրեն Մանուկյանին մեկ այլ մեղադրանք է առաջադրում շորտման հատկանիշներով, հիմք ընդունելով անհայտ աղբյուրից ստացված ինչ-որ սկրինշոթ կոչված թղթի կտոր, այն դեպքում, երբ քրեադատավարական օրենսգիրքը արգելում է անհայտ կամ չբացահայտված աղբյուրից ստացված տեղեկությունների հիման վրա քրեական վարույթ նախաձեռնելը։ Չնայած այս փաստին, արդեն 3 տարի է Սուրեն Մանուկյանը գտնվում է կալանքի տակ։ Հիմնական դատալուծումների ընթացքում այդպես էլ չի գտնվել մեկ փաստական տվյալ, որը կհիմնավորեր այն հանգամանքը, որ հիմք է հանդիսացել Սուրեն Մանուկյանին ազատությունից զրկելու համար։ Հիմա հնչեցնեմ հարցս. դուք ինչպե՞ս եք վերաբերվում կամ ի՞նչ գնահատական կտաք այս ապօրինի գործողությունների վերաբերյալ։ Պարոն Ղազարյան, ձեր հարցը վերաբերում է կոնկրետ վարույթին, որը գտնվում է դատական քննության փուլում, ճիշտ հասկացա, չէ՞։ Ձեր դատական քննության փուլում գտնվող վարույթով դատախազությունը իր դիրքորոշումը ներկայացրել է մեղադրական եզրակացությամբ։ Որևէ այլ գնահատական ակնկալել միասնական կենտրոնացված համակարգից, կարծում եմ, ձեզ համար էլ է պարզ, որ հնարավոր չէ։ Ես գնահատական տալ կոնկրետ վարույթով չեմ կարող եւ չեմ տալու։ Մեր դիրքորոշումը, եթե գործը գտնվում է դատարանում, ներկայացված է մեղադրական եզրակացության մեջ, եւ մենք հարգում ենք դատական քննության սահմանները եւ դատարանի անկախությունը եւ մեր գնահատականներով որևէ կերպ դատարանին չենք կաշկանդում։ Արձագանք։ Տիկին Վարդապետյան, տեսեք, կան խոշտանգման եւ այլ դեպքեր, որոնց մասով ձեզ հարցադրումներ ներկայացնելուց վկայակոչում եք, որ փորձաքննության արդյունքները չենք ստացել։ Չնայած այն հանգամանքի, որ դատագենետիկական փորձաքննությունը Սուրեն Մանուկյանի մասով արդեն կա, եւ քրեադատավարական օրենսգրքի 18-րդ հոդվածի 3-րդ մասը հստակ կարգավորում է այդ նորմը, որտեղ ապօրինի ազատության դատախազը կամ դատավարական մարմինը իրավասու են ապօրինի ազատությունից զրկված անձանց անհապաղ ազատ արձակել։ Իսկ դե դուք գործառույթ ունեք իրականացնելու, կարծում եմ, ոչ թե դատարանի վրա մենակ բրդելով է։ Իհարկե գործը գտնվում է դատաքննության փուլում, բայց դուք քրեադատավարական, նորից եմ կրկնում, օրենսգրքի 18-րդ հոդվածի 3-րդ մասով այդտեղ իրավասություն ունեք, եւ այդ մարդու, կարծում եմ, հանցագործության փաստը չի ապացուցվել։ Այդպես չի, որ գցենք դատարանի վրա ու պրծնենք, ասում եմ, ստեղ դատախազությունը հստակ գործառույթ ունի իրականացնելու եւ կա նաեւ դատագենետիկական փորձաքննության արդյունքները, որին գնահատական չի տրվել դատախազության կողմից։ Դա ինչպես կմեկնաբանեք եւ մինչեւ օրս Սուրեն Մանուկյանը, ես բազմաթիվ դատական լսումների ներկա եմ եղել, չկա մեկ վկա, որը պնդի Սուրեն Մանուկյանի հանցագործ լինելու փաստը, բայց նա ապօրինի գտնվում է 3 եւ ավել տարի կալանքի տակ։ Էս է մեր արդար դատաքննությունն ու դատախազական հսկողությունը։ Արձագանքելու հնարավորություն ունեմ։ Այո։ Պարոն Ղազարյան, Ազգային ժողովի ամբիոնը դատարան չէ։ Եվ եթե դուք որևէ միջնորդություն ունեք, դուք, կարծում եմ, չեք կարող, որովհետև ենթադրում եմ, դուք գործով պաշտպանը չեք, բայց պաշտպանական կողմը զրկված չէ միջնորդություններով դիմելու վարույթն իրականացնող մարմնին։ Ես նորից եմ կրկնում, գնահատական տալ դատական վարույթում գտնվող գործով դատախազությունը չի անելու, ինչքան էլ դուք տարբեր հարցադրումներով դա ինձ ներկայացնեք։ Եթե որևէ միջնորդություն ունեք, նույն քրեական դատավարության օրենսգիրքը ձեզ չէ, իհարկե, դուք պատգամավոր եք, պաշտպանական կողմին չի արգելում գրավոր միջնորդություն ներկայացնել եւ իր անհամաձայնությունը հայտնել։ Ազգային ժողովի ամբիոնից որևէ գնահատական, որևէ գործառույթի վերաբերյալ չեմ տալու։ Գեղամ Նազարյան։ Անչափ։